Ողջույն ձեզ, սիրելի աստվածասեր հայրենակիցներ, ողջույն ձեզ, սիրելի հայրենակիցներ, երեք ցավոք սրտի տեխնիկական խնդիրների պատճառով ընդհատվեց իմ ուղիղ եթերը, բայց այսօր հիմա խոսեմ երեկվա իմ ընտրած թեմայի շուրջ, որը արդիական է բոլոր ժամանակների համար. Ինչ է ամուսնությունը և պսակը և ինչ է ընտանիքը քրիստոնյական ընկալումով։ Եվ եթե սիրելի ժամանակ մնա, խոսեմ նահապետական և ավանդական ընտանիք հասկացողության մասին։ Աստված օրհնի ամենքից սիրելիս։ Ինչ է պսակը։ Պսակը մեր Սուրբ Եկեղեցու 7 խորհուրդներից մեկն է, որ հաստատվել է դեռևս դրախտում. Աստված օրհնեց Ադամի և Եվայի միությունը, նրանց ամուսնությունը և ասաց. «Աճեցեք, բազմացեք, լցրեք երկիր և տիրեցեք դրան»։ Ուրեմն առաջին ընտանիքը ստեղծվել է դրախտում։ Ցավոք սրտի հետո Ադամի և Եվայի մեղքի պատճառով մարդը զրկվեց դրախտական երանությունից, դրախտի երանությունից։ Սակայն, սիրելիներս, ասեմ, որ դրախտից միայն մեզ ընտանիքն է հասել։ Հետևաբար, աչքի լույսի պես պետք է խնամենք, պահենք ու փայփայենք ընտանիքը։ Ուրեմն, պսակը տղամարդու և կնոջ ամուսնության խորհուրդն է։ Երբ տղամարդ և կին որոշում են ամուսնանալ ընտանիք ստեղծելու նպատակով, գալիս են եկեղեցի և պսակի խորհրդի միջոցով ստանում են Աստուծո օրհնությունը և դառնում մեկ մարմին, մեկ ամբողջություն և լցվում Սուրբ Հոգու շնորհներով։ Մեր Տեր Հիսուս, կարևորելով ընտանիքը և ամուսնությունը, Մատթեոսի ավետարանի 19-րդ գլխի 5-7 համարների մեջ հետևյալ խոսքերն ասաց. «Տղամարդը պետք է թողնի իր հորն ու մորը, և իր կնոջը պիտի միանա, և հետևի իր կնոջը, գնա իր կնոջ ետևից, և երկուսով մեկ մարմին պիտի լինեն»։ Ուրեմն ոչ թե երկու, այլ մեկ մարմին։ Արդ, այն ինչ որ Աստված միացնում է, թող մարդը չբաժանի։ Ահա ինչքան կարևորեց մեր Տեր Հիսուս ամուսնական կապը, ընտանիքը, որ հորդորեց տղամարդուն թողնել իր հորն ու մորը և գնալ կնոջ հետևից։ Բայց սիրելիներ, սա չի նշանակում, որ զավակը, տղամարդը պետք է հրաժարվի իր ծնողներից և մտնի կնոջ իշխանության ներքո։ Այսպես չպետք է մեկնել և հասկանալ տերունական պատվերը, խոսքը։ Այլ առավել, մեր Տեր Հիսուս Աստված 10 պատվիրանների մեջ մի կարևոր պատվիրան տվեց, 5-րդ պատվիրանն է, պատվել հորն ու մորը, սիրել ծնողներին, որպիսի երկրի վրա օրհնյալ և երկար տարիների կյանք ունենալ։ Բայց երբ որոշում է ամուսնանալ և ընտանիք կազմել, հեռանալ ծնողական տնից, ընտանիքից, հայրական օջախից, երիտասարդ զույգը իր ընտանիքը պետք է ստեղծի։ Եվ միասին կազմակերպեն իրենց ընտանեկան կյանքը, միասին ճանապարհ քայլեն երկուսով, դժվարությունների, խնդիրների միջով միասին անցնեն, երբ որ ընկնում են միասին բարձրանան, միմյանց օգնական և լծակից պետք է լինեն։ Այս առումով է, որ տղամարդը պետք է թողնի իր հորն ու մորը, և ոչ թե հրաժարվի ծնողական սիրուց։ Բայց եթե այն զավակները, այն տղաները, որոնք ամուսնանում են և կարողանում են իրենց ծնողների հետ մնալ, փառք և պատիվ նրանց, որովհետև եթե ծնողը
Խնամքի արդեն կարիք ունի, բնականաբար զավակները մնում են նրանց հետ։ Սակայն այսօր ոչ բոլոր ընտանիքներին է հաջողվում ծնողների հետ միասնաբար ապրել, եւ շատ անգամ մենք տեսնում ենք, որ մեծ խնդիրների առջև են կանգնում երիտասարդ զույգը, երիտասարդ ընտանիքը, եւ նույնիսկ կարող է մինչև ծայրահեղ աստիճանի հասնել նրանց ընտանեկան կապը եւ նույնիսկ բաժանվել։ Դրա համար պետք է քո փոքրիկ թակավորությունը ստեղծելու համար առանձնանալ եւ միասին կազմակերպել ընտանեկան կյանքը։ Իսկ ինչ է նշանակում մեկ մարմին լինել, մեկ ամբողջություն լինել։ Եվ սիրելիներ, մենք գիտենք, որ մարդը ամենից շատ ինքն իրեն է սիրում, իր անձը։ Եվ պատահական չէ, որ Պողոս Առաքյալը հորդորեց տղամարդկանց սիրել կանանց իրենց անձի պես, ինչպես իրենց մարմինը։ Մեկ մարմին լինել նշանակում է մեկ ամբողջություն դառնալ, միասնաբար միացուրվել մեկ հավատի ու սիրո մեջ, եւ տղամարդ ու կին միացած մնան Աստուծո եկեղեցում, որովհետեւ եկեղեցին էլ Քրիստոսի մարմինն է։ Եւ պսակի խորհրդով, երբ տղամարդ եւ կին մեկ մարմին են լինում, ուրեմն պետք է միացած մնան Քրիստոսի մարմնին, եկեղեցում, որի գլուխը եւ փրկիչն ինքն է Աստված, Տեր Հիսուս։ Եվ ինչպես յուրաքանչյուր մարդ հոգ է տանում եւ խնամում է իր մարմինը, եւ եթե նույնիսկ մարմինը ցավում է, հիվանդանում է, ապա մարդը բուժում է իր մարմինը, այնպես էլ ընտանիքը սիրելիս մարմին է, կին եւ տղամարդ ամուսնանալով մեկ մարմին են դառնում, պետք է միասնաբար հոգ տանեն այս մարմնին, խնամեն իրենց մարմինը, եւ եթե նույնիսկ մեղքի պատճառով ընտանիքը աղտոտվում է, հիվանդանում է, խնդիրների ու պրոբլեմների մեջ են կնում, չի կարելի այդ մարմինը կտրել, չի կարելի բաժանել, բաժանումը մեղք է, դեմ է Աստուծո պատվիրանին, բաժանել ոչ մեկին իրավունք տրված չէ, մեր Տերը ասաց, թող ոչ ոք չբաժանի այն, ինչ որ Աստված է միացրել, եւ բաժանողները հանցակ են գործում Աստուծո առջև եւ խախտում են ընտանեկան ուխտը, որ կապված է սիրո և հավատքի վրա։ Եվ հետևաբար շատ կարևոր է հասկանալ մարդ, տղամարդ և կին ամուսնական կապը որպես մեկ մարմին և միապան մեկ ամբողջություն։ Տղամարդ և կին պսակի խորհրդով սիրելիներս հիմնում են իրենց փոքրիկ եկեղեցին։ Քրիստոնյական ընկալումով ընտանիքը եկեղեցի է փոքրիկ։ Քրիստոնյական ընկալումով ընտանիքը փոքրիկ դրախտ է, եւ դրախտի մեջ է մարդը երջանիկ, այսինքն երբ որ մենք հավատքի եւ սիրո հիման վրա ենք կառուցում ընտանիքը, ընտանիքը դառնում է փոքրիկ դրախտ։ Եվ Աստված Աթամին դրախտի մեջ կնոջը տվեց, որպեսզի Աթամը լցնի իր մենակությունը եւ կինը դառնա օգնական եւ ընկեր Աթամին, մարդուն, եւ ուրեմն տղամարդը կնոջ միջով է երջանկություն, միջոցով է երջանկանում, միասնաբար մեկ մարմին լինելով եւ իրար լրացնելով իրենք իրենց կյանքն են այս աշխարի մեջ կազմակերպում։ Երանի թե ընտանիքները քրիստոնեական սա ճիշտ հասկանան եւ ընկալեն պսակի խորհուրդը, հավատացած եղեք, ուրեմն նրանք երջանիկ պիտի ապրեն, եւ երջանկության մեջ էլ, սիրո մեջ էլ զավակներ պիտի ունենան եւ մեծացնեն։ Տղամարդ եւ կին, երբ միապանվում են, նրանք դառնում են մեկ մարմին, եթե ավելի պարզ ասեմ, նրանք զրոյական հարթության վրա են, եւ իրենցից հետո են նոր գալիս ծնողներ, այնուհետեւ զավակներ։ Պսակի խորհրդով միապանված ամուսինները կապված պիտի մնան Աստծո եկեղեցում։ Որն է քրիստոնեական ընկալումով ընտանիքի գլխավոր նպատակը։ Գերագույն նպատակը ընտանիքի դափրկությունն է, սիրելիներս։ Ամուսինները պետք է իրեր օգնեն հավատքի ճանապարհ քայլելու, փրկվելու համար։ Սա է գերագույն նպատակը։ Այնուհետև Աստված նաև նրանց սիրո արտահայտության վրա որդեցնություն է պարգևում։ Եվ նրանք միասին պետք է Աստուծո ճանապարհ քայլեն։
մեկը մյուսին օգնելով։ Ուրեմն տղամարդը պետք է առաջնորդի իր կնոջը փրկության։ Շատ դժվար է ընտանիքը փրկության առաջնորդել, դեպի Աստված առաջնորդել։ Եվ դրա համար պետք է հավատքով և սիրով շաղախված ապրել։ Եվ երկուսը միասին Սուրբ Հոգով լցված պիտի ապրեն։ Երբ մենք Պսակի խորհրդի ժամանակ հարսի ու Փեսայի գլուխը զարդարում ենք թակերով, այդ թակերը որպես թակավորի և թակուհու, նրանք խորհրդանշում են Սուրբ Հոգու խորհուրդ զարդը։ Մարդը, տղամարդ և կին իրենց կյանքը պետք է զարդարեն Սուրբ Հոգու շնորհներով, աստվածսիրության, սրբության, հավատարմության, ողորմության շնորհներով իրենց կյանքը պետք է զարդարեն։ Սիրո, հավատի և հույսի վրա պետք է ընտանիքը կառուցվի, որպեսզի ընտանիքը ժայռի վրա կանգնած լինի։ Եթե պակասեց սերն ու հավատքը ընտանիքի մեջ, ընտանիքը կկանգնի ավազի վրա։ Սիրներս, երբ մենք պսակում ենք խորհրդակատար քահանան հարց է ուղում զույգին, Փեսային և հարսին, Տեր և հնազանդ լինելու, և երեք անգամ Փեսան հաստատում է, որ ինքը Տեր պետք է լինի իր կնոջը, և հարսն էլ հաստատում է երեք անգամ ասելով, որ հնազանդ պիտի լինի իր արմուսնում։ Ինչ է նշանակում Տեր լինել, և ինչ է նշանակում առհասարակ հնազանդ լինել։ Շատ անգամ մարդիկ սխալ են ընկալել Տեր լինելու գաղափարը։ Տեր լինել, սիրելիներս, չի նշանակում իշխել, Տեր լինել չի նշանակում գոռալ, կանչել, քո կամքը պարտադրել, ոչ, սիրելիներս, տղամարդը, երբ որ ասում է Տեր է, կնոջ է իր, նշանակում է պետք է ծառայի իր ընտանիքին, Տեր լինելու հանգամանքի մեջ ծառայություն կա, մեր Տերը Աստված, Աստծո որդին, Տերն է մարդու, և ինքը եկավ և ծառայության օրինակ եղավ։ Պողոս առաքյալը Եփեսացիներին ուղված իր նամակի մեջ շատ գեղեցիկ կերպով է նկարագրում ընտանեկան հարաբերությունները։ Տղամարդուն ասում է, որ տղամարդը պետք է Տեր լինի, ինչպես Քրիստոս գլուխն է եկեղեցու, ասում է առաքյալը, և նրա փրկիչն է, որովհետև եկեղեցին էլ Քրիստոսի մարմինն է, այնպես էլ տղամարդը գլուխն է իր կնոջ, և ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցին և իր կյանքը տվեց եկեղեցու համար, այնպես էլ տղամարդը պետք է սիրի իր կնոջը, իբրև իր մարմինը, և անհրաժեշտության դեպքում պատրաստ լինել տիրություն անելով իր կյանքը նվիրել նույնիսկ ընտանիքին, որպեսզի կարողանա փրկել ընտանիքը ամեն տեսակի վտանգներից։ Ուրեմն տղամարդը իր կնոջը պետք է սիրի իր անձի պես, և հետևաբար Տեր լինել նշանակում է ծառայել, և եթե տղամարդը ծառայության օրինակ է իր կնոջը, ապա հավատացնում եմ ձեզ, կինը հնազանդ կլինի իր ամուսնում։ Հնազանդ լինել, սիրելիներս, շատ անգամ կանայք մտածում են, որ խեղճություն է հնազանդությունը, ոչ, սիրելիներս, հնազանդությունը առաքինություն է։ Հնազանդ կարող է լինել իմաստուն կինը, խելացի և առաքինի կինը։ Եվ հնազանդ կարող է լինել սիրող սիրտը։ Եթե տղամարդը գլուխն է կնոջ, ապա կինն էլ պետք է սիրտը լինի։ Եվ միասին, որպես միտք և հոգի, գլուխ և սիրտ պետք է կարողանան իրենց ընտանիքը կազմակերպել։ Տղամարդը գլուխ լինելով կնոջ, նա առաջնորդում է իր կնոջը, պետք է առաջնորդի դեպի Աստված և փրկություն։ Եվ եթե հանկարծ կինը փորձեց հավասարվել ամուսնուն և երկրորդ գլխի դեր կատարել, ապա ընտանիքը գվերացվի երկգլխանի դևի։ Նավի մեջ, սիրելիներս, մեկ նավապետ պետք է լինի, ինչպես մեկ է գլխավոր հրամանատարը, այնպես էլ մեկ է ընտանիքի գլուխը, տղամարդը, և այս գլուխը չպետք է ճնշի կնոջը, սրտին իր, այլ հակառակ, միասնաբար պետք է կարողանան հաղթարել իրենց կյանքի առջև ծառացած բոլոր դժվարությունները, սիրո և հավատքի հիման վրա։ Եվ Սողոմոն
իմաստունը շատ գեղեցիկ կերպով է նկարագրել կնոջ կերպարը ընտանիքի մեջ, թե ինչպիսին պետք է լինել։ Երբ կարդում ենք առակած գիրքը 12-րդ գլխի մեջ, հետևյալն է ասում իմաստունը Սողոմոն. Ժրաջան կինը, իմաստուն կինը, իր ամուսնու պսակն է։ Եվ ինչպես փայտի համար վնասակար է որդը, այնպես է չարագործ կինը կորստյան կմատնի իր ամուսնուն։ Այնուհետև 14-րդ գլխի մեջ հետևյալն է ասում առակած գիրքը. Իմաստուն կանայք շինում են իրենց տները, իսկ անզգամ կանայք կործանում են դրանք իրենց ձեռքով։ Ուրեմն, սիրելի կանայք, հարգելի աղջիկներ, իմաստուն կինը պսակն է իր ամուսնում, և հնազանդության մեջ մեծ առաքինություն կա։ Եվ սիրող սիրտ հնազանդ կին լինելը նշանակում է տունը կառուցել հավատքի ու սիրո և իմաստության վրա։ Եվ տղամարդկանց էլ հորդորելով Պողոս Պետրոս առաքյալը նույնիսկ հետևյալն է ասում, երբ կարդում ենք առաջին Պետրոս նամակի 2-րդ գլխի մեջ, տղամարդկանց ասում է. «Տղամարդիկ թող իմաստությամբ ապրեն իրենց կանանց հետ, որովհետև կինը դյուրաբեկ անոթ է, փխրուն անոթ է կինը, պետք է տղամարդ այնքան զգուշ լինի, որ չկոտրի այդ անոթին, այդ գեղեցիկ էակին, կնոջը, այլ իմաստությամբ առաջնորդի նրան»։ Եվ հետևաբար սիրելիներս, տղամարդ և կին պսակի խորհրդով միապանվելով դառնում են մեկ մարմին, պսակի խորհրդով միանում և կապվում են իրար հետ աստվածային սուրբ սիրով, հավադարմության ուխտով և ծառայության ոգով։ Եթե այս գիտակցությունը լինի ընտանիքի մեջ, աստվածային սեր ու հավատք, ծառայության ոգի, հավատարմության ուխտ, ապա հավատացած եղեք, այս ընտանիքը Աստուծո ճանապարհը քայլող ընտանիք է, երջանիկ ընտանիք է, և այս ընտանիքի մեջ է ծնվող և մեծացող զավակները կդառնան բարի զավակներ ընտանիքի համար։ Ուրեմն, քրիստոնյական ընկալումով ընտանիքը եկեղեցի է, և չի կարելի քանդել այդ եկեղեցին, ավիրել այդ եկեղեցին, ընտանիքը դրախտի խորհուրդն ունի սիրելիներս։ Եվ տղամարդ ու կին հարաբերության մեջ աստվածպաշտությունը պետք է գլխավոր դերը կատարի, իր տեղը գլխավոր ունենա։ Եվ հետևաբար, երբ մենք խոսում ենք ավանդական և նահապետական ընտանիքի մասին, ցավոք սրտի շատ-շատեր նահապետական և ավանդական ընտանիքը այլ լույսի և այլ քողի տակ են ներկայացնում, իբրև կոպիտ բարքեր, բիտ բարքեր, հետամնաց ընտանիք, այսպես չէ, սա սխալ ընկալում է ընտանիքի։ Մեր հավատքը, մեր եկեղեցին այսպես չի սովորեցնում մեզ։ Երբ ավանդական ընտանիք ասում ենք, մենք հասկանում ենք այդ ընտանիքի մեջ կարևոր արժեքները, որոնք են։ Այդ ընտանիքը ավանդական պետք է հիմնված լինի 4 հիմնական սյուների վրա. Արդարություն, սրբություն, հավատարմություն և աստվածպաշտություն։ Ահա սրանք են հիմնական սյուները ավանդական ընտանիքի։ Եվ այս 4 սյուները, սիրելիներս, կապվում են գեղեցիկ մի օղակով, որ կոչվում է սեր։ Եվ այդ աստվածային սիրով պետք է կապվի ընտանիքը, և այդ հավերժական օղակի խորհուրդը նաև այն մատանին է, որ պսակի խորհրդի ժամանակ անցկացնում ենք Փեսայի և Հարսի մատին, որպես հավերժական սիրո կապ մատանին ենք դնում նրանց մատին։ Եվ եթե բար ավանդական ընտանիքը կապվելով սիրո հավերժական կապով, արդարության, սրբության, հավատարմության և աստվածպաշտության սյուների վրա, այս օղակը բարձրանում և գմբեթ է դառնում, իսկ գմբեթը զարդարում է խաչը, ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Ուրեմն, ընտանիքի գլուխը լինում է եկեղեցական ընկալումով, քրիստոնյական ընկալումով Աստված է,
Տերն Հիսուս Քրիստոսը, եւ մենք պետք է դեպի Աստված քայլենք որպես ընտանիք, տղամարդ եւ կին միապամված, քայլեն դեպի Աստված, միասին պետք է միացած մնան եկեղեցում, սրա համար ենք պսակում սերներս։ Մենք այսօր ցավոք սրտի շատ քիչ ընտանիքներ ենք տեսնում, որ կապված են Աստուծո եկեղեցում։ Եվ պսակը ցավոք սրտի դարձել է լոկ մի տեսակարգ, կորցրել է շատ-շատ ընտանիքների մեջ իր խորուրդն ու նշանակությունը, եւ մնացել է պսակի արտաքին ձևը։ Շատ զույգեր ավելի շատ պատրաստվում են հարսանեկան արարողությանը, ամիսներ շարունակ, նույնիսկ 1 տարի պատրաստվում են հարսանեկին։ Պատկերացնում եք, սիրելիներս, եթե երիտասարդ զույգը այսպիսի ջանաղդրությամբ, ջանասիրությամբ, որ պատրաստվում է հարսանեկան խնջույքին, պատրաստվեր պսակի սուրբ խորհրդին, մենք լրիվ այլ ընտանիք կունենայինք եւ այլ հասարակություն, սիրով ու հավատքով շաղախված։ Եվ իմիջայլոց նահապետական ընտանիքը դա մեծ ընտանիքն է, երբ ապրում են որդիներով, հարսներով, թորներով։ Այսօր ցավոք սրտի քաղաքներում չի պահպանվել նահապետական ընտանիքի գաղափարը, շատ անգամ գյուղերում կարող է լինել, այն է շատ քիչ թվով։ Նահապետական ընտանիքի լավագույն օրինակը նոյ նահապետը եղավ, իսկ մեզ հայերիս համար Հայկ նահապետ, որ իր զավակներով, իր որդիներով, թորներով և ծորներով էր ապրում։ Նահապետական ընտանիքի մեջ գլուխ ընտանիքի նահապետն է, ավակ տղամարդը, և բախտորոշ որոշումները ինքն է կայացնում ընտանիքի։ Եվ հետաբար, երբ մարդիկ ապրել են նահապետական ընտանիքով, նրանք նաև ապահովագրել են իրենց ընտանիքը թշնամիների հարձակումներից։ Միասնագար ընտանիքը ավելի ուժեղ և հզոր է։ Եվ ավանդական ընտանիքն էլ նաև շարունակողն է նահապետական ընտանիքի։ Այսօր մենք տեսնում ենք ավանդական ընտանիքներ, նահապետական ընտանիքի փոքրիկ մոդելներ կառուցված, երբ ծնողները ապրում են իրենց զավակի հետ կամ 1-2 զավակների հետ, հատկապես տան վերջին զավակի հետ են ապրում, որովհետև զավակները նաև վերջապես խնամք են տանում նաև իրենց արիքն առաջացած ծնողներին։ Հետաբար, սերներս, քրիստոնյական ուրեմն ընկալումով ընտանիքը փոքրիկ դրախտ է պսակի խորհրդով, և պսակի խորհրդով ընտանիքը փոքրիկ եկեղեցի է։ Պահենք, փայփայենք ու կուրկուրենք այս տեսակ ընտանիքը, որ այսօր կանգնած է շատ ու շատ մեծ հարվածների առջև, մեծ մարտահրավերներ է նետված հայ քրիստոնյա ավանդական ընտանիքին։ Զգուշ եղեք, սիրելիներս։ Եվ ավարտելով իմ խոսքը, ուզում եմ 2 փոքրիկ պատմությամբ ավարտել։ Մի մեծ ընտանիքում ապրում են 4 զավակներ իրենց կանանց, հարսների, զավակների և ծնողների հետ։ Եվ այս նահանգում հրաման են նրանք ստանում, նահանգապետը տեսնելով այս ընտանիքի, այս մեծ ընտանիքի ապրելաձևը, նրանց ասում է, դուք 1 օր ժամանակ ունեք լքելու մեր նահանգը և կարող եք ընդամենը մի բան ձեզ հետ վերցնել։ Եվ ընտանիքի մեծ հայրը, նահապետը, իր զավակներին, տղաներին հավախմբում է շուրջ և հարցնում, ինչ վերցնենք մեզ հետ, մեզ ընդամենը կարճ ժամանակ են տվել հեռանալու, լքելու այս երկրամասը, և մի բան կարող ենք մեզ հետ տանել։ Տղաներից մեկը ասում է, գիտես հայրիկ, մենք մեր տատերից, պապերից ժառանգած թանկարժեք գորգեր ունենք, դրանք մեզ հետ տանենք։ Մյուս զավակ ասում է, ինչքան ոսկի և արծաթ ունենք, դրանք տանենք մեզ հետ։ Երրորդն ասում է, մեր շտեմարաներում ամպարած ծորենը վաճառենք և տանենք։ Եվ այսպես ամեն մեկը մի բան է իր հորը ասում, և հանկարծ ընտանիքի հայրը կանչում է իր փոքր հարսին և հարցնում, աղջիկս, դու ինչ կուզենայիր, որ մենք մեզ հետ տանենք որպես ընտանիք, դու վերջինն ես եկել մեր տուն, մեր օջախ, և ինչ ես տեսել մեր ընտանիքի մեջ։ Եվ փոքրիկ հարսը իհարկե ամաչելով ասում է, հայրիկ, ես կուզենայի, որ մենք մեզ հետ տանենք մեր ընտանիքի սերն ու հավատքը և միապանությունը։ Եվ ուր էլ, որ մենք հայտնվենք, ամեն տեղ նորից կարող ենք զրոյից սկսել
սիրո ու հավատի հիման վրա։ Ուրեմն, սերներս, ընտանիքը պետք է շաղախված լինի հավատի և սիրո վրա։ Սեր դեպի մի միանց նկատմամբ, սեր դեպի առաստված, հավատք դեպի աստված, և այսպես պետք է ընտանիքով քայլել։ Այլավես կենցաղային խնդիրները, այլավես մնացած բոլոր խնդիրները կգան և կհարվածեն ընտանիքը։ Եվ շատ անգամ մենք ցավոք սրտի տեսնում ենք, թե ինչպիսի իրավիճակի մեջ է հայտնվում քրիստոնյա ընտանիքը, այն ընտանիքը, որ հեռացած է եկեղեցուց, այն ընտանիքը, որ կապված չի մնացել եկեղեցու հետ, հայտնվում է բաժանման եզրին։ Եվ հետևյալ նաև մի պատմությունը փոքրիկ ձեզ ուզում եմ պատմել քրիստոնյական ընկալումով ընտանիքի կառուցվածքի։ Մի շենքի մեջ, մի մուտքում, մի հարթակի վրա երկու ընտանիք են ապրում։ Հավատացյալ եկեղեցականացված ընտանիք, 5 հոգով, և իրենց հարևանը դարձյալ քրիստոնյա ընտանիք, բայց ոչ եկեղեցականացված։ Այս ընտանիքը ավելի տեսական հավատք ունի, ինչպես շատ-շատ ընտանիքներ, տարին 1-2 անգամ են եկեղեցի գալիս։ Տոների առիթներով, կամ էլ ինչ-որ մի տարբեր ընտանեկան տոնի միջոցառման առիթով։ Եվ ահա, այն ընտանիքը, որ ավելի տեսական հավատքով է ապրում, ավելի բարեկեցիկ կյանքով են ապրում, քան այն ընտանիքը, իրենց հարևանը, որ հավատքով են ապրում, եկեղեցականացված ընտանիք են։ Եվ մի օր այս ընտանիքի հարուստ ավելի բարեկեցիկ ընտանիքի կինը ամուսնուն ասում է, լսիր, մենք ավելի լավ ենք ապրում, քան մեր հարևանները, բայց անընդհատ մեր ընտանիքի մեջ ձայնը բարձր ենք խոսում, բղավում ենք, կանչում ենք, իսկ մեր դիմացի հարևանը տանից ձայն չի լսվում, գնա և իմացիր, որն է նրանց ընտանեկան գաղտնիքը։ Ամուսինն ասում է, ես ինչպես գնամ այքին, իման հարցնեմ դա։ Եվ մի օր, երբ տղամարդը հարևան ընտանիքի տուն է վերադառնում, տեսնում է այդ հավատացյալ քրիստոնյա ընտանիքի տան դուռը բացը։ Երբ նայում է, տեսնում է, որ թե ինչպես կինը տան, դույլը ձեռքին գալիս է միջանցք և թողնում է ջրով լիքը դույլը միջանցքում և հատակը սրբելու փայտն ու շորը և վազում դեպի խոհանոց։ Եվ միջանցքից դուռ է բացվում ննջասենյակի և տան տղամարդը դուրս գալով ոտքով հարվածում է ջրին և ամբողջ դույլը ջուրը թափվում է հատակին։ Եվ այս տղամարդը հարևանը ասում է, ահա սկսվեց, և խոհանոցից վազվում է կինը, գալիս և իր ամուսնուն ասում է, կներես սիրելիս, ես քեզ չէի զգուշացրել, որ դույլ այստեղ եմ դրել դրան առջև։ Իսկ ամուսինը գրկելով իր կնոջը ասում է, կներես դու ինձ սիրելիս, ես չնկատեցի։ Հարևանը գալիս է տուն և իր կնոջն ասում է, լսիր, ես այսօր իմացա մեր հարևանի ընտանիքի ապրելու գաղտնիքը։ Կինն ասում է, որն է։ Ասում է, այն է, որ մենք մեր տան մեջ բոլորս ճիշտ ենք, իսկ իրենք սխալ։ Իրենք իրար ներերով են ապրում, իրեր զիջելով են ապրում, իսկ մենք իրար վրա գոռալով և կանչելով, որովհետև կարծում ենք, որ բոլորս ճիշտ ենք և ամեն մեկս մեր ճիշտ ենք պարտադրում, բայց իրականության մեջ ընտանիքում ճշմարտությունն է բացակայում, արդարությունն է բացակայում, սրբությունն է բացակայում, աստվածպաշտությունն է բացակայում։ Ապրեք սիրներս արդարությամբ, սրբությամբ, աստվածպաշտությամբ և հավատարմության ուխտով և սիրով, իրար զիջելով, իրար համար աղոթելով, երանի այն ընտանիքին, որի մեջ ամուսինը աղոթում է կնոջ համար և կինն էլ ամուսնու համար, 1000 երանի այն ընտանիքին, որտեղ ամուսինը օրհնում է իր կնոջը և կինն էլ ամուսնուն։ Ընտանիքում մի բղավեք իրար վրա, մի բարկացեք իրար վրա և առավել ևս մի հայոյեք, սուրբ պահեք ընտանիքը։ Եվ ինչպես առաքյալն է ասում Պողոս, ընտանեկան կապը և ամուսնությունը պատվեցեք և սուրբ պահեցեք։ Տեր օրհնի ամենքից սիրներս, Աստուծո սերն ու խաղաղությունը թող լինի բոլորիդ հետ։ Աստված օրհնե
բոլորիդ ընտանիքներին։ Ամեն։